Երեկ Ադրբեջանի զինված ուժերի զորակոչի եւ հավաքագրման պետական ծառայությունը հայտարարություն է տարածել, ըստ որի զինապարտության եւ զինվորական ծառայության օրենքի համաձայն պահեստազորում գտնվող զինծառայողները կանչվում են զորավարժությունների, հատուկ հավաքների եւ ստուգումների։ Հավաքների են հրավիրվել պահեստազորի տարբեր մասնագիտությունների տեր զինծառայողները։ Այս հայտարարությունից հետո սոցիալական ցանցերի ադրբեջանական տիրույթում պարբերաբար լուսանկարներ են հրապարակվում զինվորական հավաքակայանների մոտ մարդկանց կուտակումներից։ ԶԼՄ-ների կողմից այս ամենը շատ դեպքերում ներկայացվում է որպես ինքնաբուխ միջոցառում, պատերազմի գնալու և մասնակցելու պահանջ։ Այսօր հայտարարված հանկարծակի զորահավաքը հաջորդեց 3 Շամխոր քաղաքում տեղի ունեցած իրադարձություններին, ինչպես նաև Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարների նախագահ Իլհամ Ալիևի և պաշտպանության նախարար Զաքիր Հասանովի այն հայտարարություններին, թե իբր Հայաստանը պատրաստվում է գնալ իրավիճակի սրման և ռազմական գործողությունների։ Նշենք, որ Երևանից սոցիալական ցանցերի ադրբեջանական տիրույթում խուճապային տրամադրություններ են տիրում։ Տեսանյութեր են հայտնվում Շամխոր քաղաքից, որտեղ ինչ-որ պայթյուններ են տեղի ունեցել, հրդեհ է բռնկվել, մարդիկ խուճապի մեջ են։ Այս ամենի մեջ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը մեղադրում է հայկական կողմին հայտարարություն տարածելով, որ իբր սեպտեմբերի 20-ին ժամը 23:13-ի սահմաններում այդ երկրի հակաօդային պաշտպանության ուժերը Հայաստանի զինված ուժերի անօթաչու թռչող սարք են խոցել և աշխատանքներ են տարվում սարքի մնացորդները գտնելու ուղղությամբ։ Ի դեպ, մինչև հիմա ադրբեջանական կողմն անօթաչուի մնացորդների մասին որևէ տեղեկություն չի հաղորդել։ Հիշեցնենք, Հայաստանի պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը Ֆակտոր AM-ի հետ զրույցում մեկնաբանելով այս լուրերը, ասել էր, որ ադրբեջանական կողմը ցանկալին ներկայացնում է որպես իրականություն։ Ցանկալին ներկայացնում են որպես իրականություն, հայկական որևէ ATS-ի խոցում չի եղել, նշել էր նա։ Այս ամենից զատ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն այսօր մեկ այլ հայտարարություն է տարածել, ըստ որի հայ-ադրբեջանական պետական սահմանի Թովուզի ուղղությամբ իբր հայկական սադրանքի արդյունքում զոհվել է Ադրբեջանի զինված ուժերի զինծառայող կրտսեր սերժանտ Էլշան Ալիօղլու Մամեդովը։ Մեկ այլ հայտարարության համաձայն էլ սեպտեմբերի 20-ին ժամը 17:00-ի սահմաններում Թովուզի շրջանի Աղդամ գյուղի մարտական դիրքում զինծառայող Գուրբան Ազատ Օղլի Գուրբանովը աջ ուսի բեկորային վիրավորում է ստացել։ Ի դեպ, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության խոսնակ Շուշան Ստեփանյանը Ֆակտոր AM-ի հետ զրույցում ասել էր, որ հայկական կողմը հակառակորդի զոհի մասին տեղեկություն չունի։ Ինչ վերաբերում է հակառակորդի զոհին, նման ինֆորմացիա չունենք։ Միաժամանակ մենք բազմիցս հայտարարել ենք, որ հայ-ադրբեջանական սահմանին ռիսկերի նվազեցման մեխանիզմների բացակայությունն անընդունելի է և նպաստում է լարվածությանը, ասել էր պաշտպանության նախարարության խոսնակը։ Օրվա ընթացքում ադրբեջանական լրատվամիջոցներում պարբերաբար տեղեկություններ են հրապարակվում, հեռուստաալիքները ռեպորտաժներ են ներկայացնում այն մասին, որ սահմանին լարված իրավիճակ է, այդպիսով տագնապային տրամադրություններ ստեղծելով սեփական բնակչության շրջանում։ Նման քայլերով փաստորեն Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը փորձում է հիմքեր ստեղծել սեփական սադրանքների համար և սրել սահմանային իրավիճակը։ Նյութի աղբյուր, Ֆակտոր AM։Հայաստանը չի մասնակցի Հունաստանի հետ անցկացվող ռազմական վարժանքներին, բայց պատրաստ է հեռանկարում ավելի ակտիվ դեր խաղալ։ Աշխարհակաղակական այս տենդենսների համատեքստում հնարավոր է Երևանի և Երուսաղեմի համագործակցությունը։ Էրդողանի ագրեսիան զսպելու հարցում Հայաստանի և Իսրայելի շահերը կարծես թե համընկնում են։ Հայաստանի Հանրապետության ոտքերն այրող մերձավոր արևելյան տարածաշրջանում և առհասարակ միջազգային հարաբերությունների համակարգում վերջին ամիսներին տեղի են ունենում այնպիսի նշանակալի փոփոխություններ և զարգացումներ, որոնք կարող են էապես փոխել մեզ շրջապատող այս մեծ մեգատարածաշրջանը Կասպից ծովից մինչև միջերկրական ծով և Պարսից ծոց, որտեղ Հայաստանն ու հայ ժողովուրդն ունեն որոշակի շահեր, շատ դեպքերում կենսական և որը կարող է ուղղակիորեն ազդել մեր պետության անվտանգության միջավայրի վրա։
Նախ մենք այս տարածաշրջանի հետ կապված ենք պատմականորեն եւ քաղաքակրթապես, ինչպես հայ բարձրաստիճան դիվանագետներից մեկը մի անգամ մասնավոր զրույցի ընթացքում ասաց, մեր ոտքերը մերձավոր արևելքում են։ Երկրորդը, այստեղ ունենք հայկական գաղթօջախներ եւ հայկական քաղաքական ու պատմամշակութային ներկայություն, եւ վերջապես այս տարածաշրջանում ակտիվ գործում են թե մեզ բարեկամական, թե ոչ բարեկամական ազդեցիկ խաղացողներ, որոնց հետ կապված ենք հազար ու մի կապերով։ Զարգացումները, որոնց հիմական դրադառնանք, վերաբերում են տարածաշրջանի մի քանի կարևոր խաղացողների, մասնավորապես հարևան Թուրքիային եւ նրա ղեկավարության ագրեսիվ ծավալապաշտական քաղաքականությանը, Կովկասից ու հայկական բարձրավանդակից մինչև Իրաք, Սիրիա եւ Պարսից Սոցի տարածաշրջան, Հյուսիսային Աֆրիկայից մինչև Ալբանիա, Հունաստան եւ Արևելյան Միջերկրական տարածաշրջան։ Ինչպես նաև տարածաշրջանում լուրջ կշիռ ունեցող եւ աստիճանաբար թշնամական արաբական շրջափակումը ճեղքող Իսրայել պետությանը։ Աբրահամյան համաձայնություններ Թրամփի միջնորդությամբ։ Իսրայելը վերջին մեկ ամսվա ընթացքում հաջողացրեց դիվանագիտական հարաբերություններ հաստատել ծոցի տարածաշրջանի երկու կարևոր արաբական երկրների՝ Արաբական Միացյալ Էմիրությունների եւ Բահրեինի հետ։ Այս հարցում իհարկե իր միջնորդական ակտիվությամբ մեծ դեր խաղաց Իսրայելի թիվ 1 դաշնակիցը, ԱՄՆ գործող վարչակազմը եւ անձամբ նախագահ Դոնալդ Թրամփը։ Այս շաբաթ սեպտեմբերի 15-ին Իսրայելը երկկողմ հարաբերությունների կարգավորման եւ դիվանագիտական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրեր է ստորագրել Էմիրությունների եւ Բահրեինի ներկայացուցիչների հետ։ Այսպես կոչված Աբրահամյան համաձայնությունների ստորագրման հանդիսավոր արարողությունը տեղի է ունեցել Վաշինգտոնում, Սպիտակ տանը։ Արարողությանը մասնակցում էին ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը, Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն, Արաբական Միացյալ Էմիրությունների արտգործնախարար Աբդալլահ բին Զայիդը եւ Բահրեինի թագավորության արտգործնախարար Խալիդ բին Ահմեդ Ալ-Խալիֆան։ Այսպիսով Էմիրություններն ու Բահրեինը դարձան արաբական առաջին երկրները վերջին 25 տարվա մեջ, որոնք խաղաղություն են կնքում Իսրայելի հետ։ Մինչ այդ դա արել են միայն Եգիպտոսը եւ Հորդանանը։ Նախագահ Թրամփը, որն իհարկե շատ հաշվենկատ ձևով հարմարեցրեց իր դիվանագիտական խաղաղաշինական օրացույցը ԱՄՆ նախագահական ընտրությունների նախընտրական քարոզարշավի վճռորոշ փուլի հետ, եւ հիմա բնականաբար թանկ գնով կծախի իր այս ձեռքբերումներն ամերիկացի ընտրողների վրա, բարձրացնելով իր շանսերը երկրորդ անգամ ընտրվելու նախագահի պաշտոնում, ընդ որում խոսքը ոչ միայն Իսրայել-Արաբական Էմիրություններ եւ Իսրայել-Բահրեին, այլև Բալկաններում հակամարտող Սերբիայի եւ Կոսովոյի միջև պատմական համաձայնություն միջնորդելու մասին է, շատ բարձր է գնահատում Իսրայելի եւ Արաբական երկու միապետությունների միջև պատմական համաձայնությունը, եւ Սպիտակ տան արարողության ժամանակ հայտարարել է, որ դիվանագիտական այդ պայմանագրերը կնշանավորեն նոր միջին արևելքի լուսաբացը։ Իսրայելական Երուսաղեմ Պոստն էլ հղում անելով Պաղեստինյան ինքնավարության պաշտոնյաներից մեկին գրում է, որ արաբախոս եւ մուսուլմանական եւս 5 երկիր՝ Օմանը, Սուդանը, Կոմորյան կղզիները, Ջիբութին եւ Մավրիտանիան պատրաստ են հետևելու Էմիրությունների եւ Բահրեինի օրինակին։ Այնինչ հիմա տեսնում ենք մերձավոր արևելքում եւ այնինչ ներկայացրեցինք, առարևույթ շատ հեռանկարային եւ մեծ փոփոխություններ խոստացող զարգացումներ են։ Եվ պատահական չէ, որ դիվանագիտական այս պրոցեսների գլխավոր կազմակերպիչն ու միջնորդը նախագահ Թրամփը խոսում են նոր միջին արևելքի մասին։ Այս ռեգիոնում իհարկե կան եւ դեռ երկար ժամանակ կլինեն տասնյակ բարդագույն խնդիրներ եւ հզոր ուժերի բախվող շահեր։ Այստեղ է մնում Էրդողանյան Թուրքիան իր նեո-օսմանիստական երազանքներով, Իրանը Իսրայելի հետ անհաշտ թշնամանքով։ Բայց եթե հրեական պետությանը ամերիկացի դաշնակիցների օգնությամբ հաջողվում է աստիճանաբար կարգավորել իր հարաբերությունները Պաղեստինցի արաբներին պաշտպանող արաբական աշխարհի հետ, եւ ի դեպ նկատենք, որ Էմիրություններից եւ Բահրեինից բացի կան նաեւ այլ ազդեցիկ արաբական երկրներ, օրինակ Քուվեյթը, Սաուդյան Արաբիան, որոնց հետ Իսրայելը փաստացի ունի բավական լավ հարաբերություններ, պարզապես դրանք դեռևս ֆորմալիզացված չեն, պաշտոնական բնույթ չեն ստացել, ապա այս ամենը կբերի շատ լուրջ վերադասավորումների տարածաշրջանում, առավել եւս եթե Թրամփի վերընտրվելու պարագայում վերջինիս առաջարկած պլանով հաջողվի լուծել տարածաշրջանի ամենաերկարատև, ամենաբարդ եւ խրթին հիմնախնդիրը՝ Իսրայելա-Պաղեստինյան կոնֆլիկտը։ Այս տեսանկյունից շատ բան իհարկե կախված է նոյեմբերին Միացյալ Նահանգներում կայանալիք ընտրություններից։
Իսկ այս վերադասավորումներն անխուսափելիորեն բերելու են լուրջ փոփոխությունների տարածաշրջանի քաղաքական, տնտեսական, էներգետիկ և անվտանգային միջավայրում, ստեղծելու են նոր պայմաններ, որոնք անխուսափելիորեն լինեն ուղղակի թե անուղղակի ազդելու են նաև մեզ վրա, այսինքն Հայաստանի, մեր տարածաշրջանի, Հարավային Կովկասի և մասնավորապես հայ-ադրբեջանական մրցակցության վրա։